Դերասանուհի Ալինա Մարտիրոսյանը բազմիցս է անկեղծացել, որ բավականին բարդ կյանք է ունեցել, դժոխային ճանապարհ է անցել։ Վերջինս ընդամենը 19 տարեկան էր, երբ ամուսինը մահացել է, իսկ ինքը նորածին որդու հետ մնացել է միայնակ։ Եղել են պահեր, երբ դերասանուհին ինքնասպանության մտքեր է նաև ունեցել։ Ամուսինս որդուս միայն Էխոյի ապարատով է տեսել։ Երբ փղի էի, ամուսնուս հետ Մոսկվայում էինք ապրում։ Գնացինք Էխոյի, իմացա, որ տղա ենք ունենալու։ Երկուսով որոշեցինք, որ անունը պետք է լինի Էմանուել, որը նշանակում է «Աստված մեզ հետ է»։ Հետո եկա Հայաստան, հղիությանս վերջին երկու ամիսներին նրանից ոչ մի լուր չունեի, կորել էր, երեխան ծնվեց, 10 օր անց իմացա, որ իրեն սպանել են։ Իր հարցազրույցներից մեկում նշել էր դերասանուհին. Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։